Ողջույն, Ռեոփնի եթերում ամփոփում ենք նոյեմբերի 20-ը։ Կառավարության նիստից հետո Փաշինյանը հայտարարել է, որ Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալի հետ քննարկել է բանտարկյալների վերադարձի հարցը։ Նա նշել է, որ Միացյալ Նահանգները շարունակում է ջանքեր գործադրել այս հարցը լուծելու համար։ Նոյեմբերի 21-ից 22-ին Հայաստանից 5 փորձագետ կմեկնեն Բաքու կլոր սեղանի քննարկմանը մասնակցելու համար։ Կառավարությունը մոտ 18 միլիոն դրամ է հատկացրել չվերթը կազմակերպելու համար։ Նպատակն է ամրապնդել վստահությունը հասարակությունների միջև։ Ադրբեջանից պատվիրակությունը նախկինում այցելել է Երևան։ Նոյեմբերի 20-ից 21-ին Նիկոլ Փաշինյանը պաշտոնական այցով գտնվում է Ղազախստանում։ Նախատեսված են հանդիպումներ նախագահ Տոկաևի, վարչապետի եւ խորհրդարանի նախագահի հետ, ինչպես նաեւ այցելություններ արհեստական բանականության կենտրոն եւ ազգային թանգարան։ Արտգործնախարար Միրզոյանը պատասխանել է թուրք նախարար Ֆիդանի հարցին, ընդգծելով, որ հայ-թուրքական խաղաղության գործընթացը կախված չէ Ադրբեջանի հետ հարաբերություններից։ Ֆիդանը նախկինում կապել էր այս գործընթացները եւ հայտարարել էր Հայաստանի սահմանադրությունը փոփոխելու անհրաժեշտության մասին։ Ադրբեջանի հանրային հեռուստատեսությունը հեռարձակել է ռեպորտաժ բացահայտ տարածքային պահանջներով։ Ռեպորտաժում Սևանալիճը անվանվել է Գյոյչա եւ հին ադրբեջանական հող։ Այսօրվա նորություններին ավելի մանրամասն կարող եք ծանոթանալ հետևելով մեր լրատվական թողարկումներին։ Ես Մերի Դանիելյանն եմ։ Ցտեսություն։